հնարավորինս առարկային մոտ առաջի հարցը։ Մենք կարող ենք արձանագրել, որ այս հարցի արձարծմամբ Հայաստան Դաշինքը որևիցե եղանակով չի վիճարկում 2020 թվականի սահմանադրական փոփոխությունները, սահմանադրական դատարանի նոր կազմի ձևավորումը և սահմանադրական դատարանի նոր կազմը ամբողջությամբ դիտարկում որպես լեգիտիմ։ Սա մեկ, ընդունում գրեք, թե երկրորդ, երբ որ դուք գալիս եք, որտեղ այդ հետևությունն է, երբ որ դուք գալիս եք եւ վիճարկում եք այստեղ Սեդա Սաֆարյան, սահմանական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի լիազորությունների դատարանի հարցը, դուք ընդունում եք եւ կազմի իրավաչապությունը, եւ սահմանական փոփոխությունների իրավաչապությունը, եւ իր ընտրության իրավաչապությունը որպես սահմանական դատարանի դատավոր։ Այսինքն նաեւ ֆիքսում ենք, որ ձեր դիրքորոշումը չմասնակցելու պետական մարմինների ձևավորման այդուհանդերձ չի պահպանվում, այսինքն փոփոխվում է, եւ դուք դիտարկում եք այս ընտրությունը որպես ազգային ժողովի կողմից կայացված ընտրություն։ Սա երբ խնդրում եմ գրեք, էլի, որովհետեւ կարևոր է, որ մեկը բան ամանը։ Չէ, գնահատական չի, շատ չափազանց կարևոր է, որովհետեւ օրինակ եթե չեմ ճանաչում ես մարդուն որպես, եթե չեմ ընդունում դատարանի իրավազորությունը, չեմ ընդունում դատարանի անհատական կազմը, չեմ ընդունում կոնկրետ դատավորին, ապա անտրամաբանական է գալ եւ ասել, ես ուզում եմ օրինակ լիազորությունը դադարեցվի։ Տրամաբանություն չկա մեջը։ Այսինքն մոտարապես նույն ձևով կարելի է վիճարկել օրինակ Ռոզա Կարապետյանի սահմանական դատարանի դատավոր լինելու հետ կապված հարցը, ինչ գիտե կարող ենք իրան դատավորը համարում, այսինքն չեմ ճանաչում, չկա դեպս բան։ Լավ, ինչևէ, այս երեք հարցը կարևոր են, բայց նրանք միջանկյալ նախնական հարցեր են։ Հաջորդը։ Հիմա, երբ որ ասում եք, այ լիազորությունների ժամկետի օրվա հետ կապված, այ եթե պետք է ստանձնի լիազորությունը, այլն շատ հստակ է։ Լիազորությունները ստանձնում է ազգային ժողովի նիստում։ Լիազորությունները չէր կարա ստանձնել մինչև ամսի 10-ը, որովհետև այդ դեպքում ենք սահմանական դատարանում կունենայինք երթման ներքո գտնվող ոչ թե 9, այլ 10 դատավոր, այն պետք է ստանձներ 10-ից հետո։ 10-ից հետո մոտական նիստ է, որ հնարավոր եղավ հրավիրել Տիգին Սաֆարյան, եւ նիստ հրավիրել ամսի 16-ն էր։ Մեկ, որպեսզի ձեր մոտ բոլոր կասկածները փարատվի, ասեմ, որ 16-ը իր լիազորությունների ստանձման ժամկետն է։ Որպեսզի այլ հարցեր չառաջան, Տիգին Ալվինա Գյուլումյանը, երբ որ նշանակում է սահմանական դատարանի դատավոր, նախագահի հրամանագրի եւ ազգային ժողովի տրված երթման միջև բավականին մեծ ժամկետային խզում է, որտեղ վերջինս պետք է դադարեցնել լիազորությունը մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Այդ ժամանակային խզումը մոտավորապես մի 6 ամիս էր, 7 ամիս էր, նոր դրանից հետո Տիգին Գյուլումյանը նշանակվեց ազգային ժողովի որոշմամբ, դա ոչ թե որոշում, կներեք, ազգային ժողովի տրված երթմամբ դարձավ սահմանական դատարանի դատավոր։ Սա որ սայի գիտություն, ստեղ հարց չեմ տալիս։ Հիմա ինչ եմ ես հարցը ձեզ տալիս, ես երկար ես կան խոսացին ժամկետների հետ կապված։ Տեսեք, ես կմիանայի ձեզ անկախ քաղաքական որոյցը դիրքորոշումից, եթե, օրինակ, հատուկ հարցրեց, երբ են դիմել ռեգիստր, երբ որ ես, դուք, հակակոռուպցիոն մարմինները, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, փաստաբանները, ի հայտ բերեին, ինչ-որ մի փաստաթուղթ ասեն, «Ժորժ ջան, դատավոր եք նշանակել»։ Մենք պարզել ենք, այդ դատավորը մինչ այսօր ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվում, չի դատարացել այս, չի արել այն։ Հիմա հարցս հետևյալն է. Տիգին Սաֆարյանը իր փաստաբանական լիցենզիայի կասեցումը եւ անհատ ձեռներեցի ձեռնարկատիրոջ կարգավիճակի դադարեցումը ինքնուրույն է իրականացրել։ Ինք ժամկետանցը ֆիքսում ենք, որ ժամկետանցը ինքնուրույն է իրականացրել, թե որևիցե այլ պետական մարմին, որևիցե այլ հասարակական կազմակերպություն, որևիցե այլ փաստաբան հայտնաբերել է խախտումը, որից հետո Տիգին Սաֆարյանը ձեռնարկել է գործողություններ։ Ես հատուկ խնդրեցի ձեզ, որ դուք ասեք, երբ են դիմել պետական ռեգիստրին, եւ տեսնում ենք մարտի 5-ին, այսինքն այն ժամանակ, երբ որ թվացյալ կամ արերևույթ իրավախախտումը արդեն իսկ ավարտած է եղել։ Եվ այստեղ իմոտ առաջացնում են լուրջ կասկածներ։ Հիմա հաջորդ հարցը։ Բարի մեզ, ասենք, լավ կներ գրեիք, էլի, ես ես շատ կարճ հարցերով բան անեմ, որ բոլորին առադառնանք, էլի։ Հիմա հաջորդ հարցը։ Տիգին Սեդա Սաֆարյանը
Այո, անա ձեռնարկատիրը շարքավիճակը ունեցել։ Եվ այո, անհամատեղելության պահանջը պետք է վերանա։ Հիմա, բայց այդ անհամատեղելությունը ի սկզբանե ինչի համար է նախատեսվում։ Նախատեսվել է հետևյալ սկզբունքի համար, չէ՞։ Անձը, եթե զբաղեցնում է բարձր դատավորի պաշտոն, ասենք դատարանի դատավորի պաշտոն, այո, պետք է ստանա արժանապատիվ վարձատվություն, դրա համար մենք աշխատավարձները բարձրացրեցինք, եւ նրան պետք է արգելված լինել որևիցե այլ տեղից, որևիցե եկամուտ ստանալ, որևիցե առավելություն ստանալ, որևիցե եղանակով ստանալ այլ օգուտ։ Հիմա ուզում ասեմ, էլի, ենթադրենք, ես ձեր հետ համաձայն եմ, եւ այստեղ կա անհամատեղելություն։ Հիմա կասեք, այս մեկ ամսվա ընթացքում, մեկ ամիս էլ չի, այ 11 օրվա ընթացքում ձեր կողմից արձանագրված խախտման, ինչ եկամուտ, օգուտ, հավելա արժեք ստացել է Տիկին Սաֆարյանը, եւ եթե կա նման բան, այո, սա հիմք է, որպեսզի մենք ասենք, գիտեք ինչ կա Տիկին Սաֆարյան, դուք չեք կարող լինել եւ սահմանարական դատարանի դատավորի պաշտոն զբաղեցնող անձ, եւ XHK-ից ստանաք օրինակ 50 միլիոն դոլարի գրանտ։ Չկա նման բան, այսինքն կա թվացյալ ժամկետային խախտում։ Մի հատ էլ օրինակ բերեմ իմ վրա, 1000 ներուցում երկար խոսացի, գնացի բանկ վարձ ձևակերպելու, ասեցին մեր բանկի հաշվի համար ունեք, ասեցի չէ, չունեմ, եկան ասեցին, ոչ, այնպես բան հնարավոր չի, դուք ունեք։ Ես էլ հիշեցի, որ երևի մի 15 տարի առաջ, երբ որ ԵՊՀ-ում դասավանդում էի, քարտերից մեկը այդ բանկից դեր 1000 ներուցում խնդրեցի, հիմա ես ստորագրել եմ, որ այդ բանկում հաշիվ չեմ ունեցել, հիմա իմ մեղավորությունը այստեղ որն է, որովհետև երբեք այդ քարտի չէի օգտվել։ Հիմա հաջորդ հարցը, որ ուզում եմ ձեզ տամ, չեք մտածում, որ սահմանական դատարանը լրացուցիչ է, արհեստական տրաֆիկի ձևավորում եք ստեղծում, որ այդ նույն ապօրինի գույքի հետ կապված գործի քննարկումը հետաձգվի։ Վերջի ժամանակահատվածում, հատկապես Հայաստան Դաշինքը սահմանական դատարանի վրա, այսինքն ես եմ անվանում այդպես, դդոս հարցակում էր սկսել, այսինքն շապատը մեկ միա դիում էր ուղարկում, որ ծավալի մեջ սահմանական դատարանը պարզապես չկարողանա գործի։ Կարող չպատասխանեք, սա գուցե հռետորական հարց է։ Մեկ էլ պարոն Մինասյան, այս նախավերջին հարցը, դա ինչ որ մեկը ձեզ հարցին, դա դուրս է տեն ասի։ Վայ Մինասյան ջան, ես քեզ շատ եմ սիրում, շատ եմ հարգում, ինչ լավ ես խոսում, այն օր լավ խոսում էր, չհասկացա ինչ էր ասում, որտեղ ինձ էլ են տենց ասում, էլ ասում լավ էր խոսում, բայց տենց չհասկացանք ինչ ես ասում։ Այսինքն ճիշտ է սա անում, ինչ անում ես, հիմա այդ Սեդա Սաֆարյանը ինչ, մի հատ կբացատրես այդ Սեդա Սաֆարյանը ինչ ես ասում։ Սովորական մարդիկ որ ասում են Սեդա Սաֆարյանը ի վերջո ինչ արե, որը հիմք է տալու, որ նա այլևս չզբաղեցնի դատավորի պաշտոնը կամ սահմանական դատարանը այդ հարցը քննարկի։ Շատ պարզ հասկանալ լեզվով, ինչ հանցագործությունա թույլ տա։ Խանդանյանի մասով պարզ է ինչը տեղի ունեցել, չէ՞, գիտենք։ Խանդանյանը դատավոր լինելով հանդես միջոցներա ձեռնարկել, հա, բաժնետիրական ընկերության կապիտալում բաժնետոմսերա ձեռբերել, բավական մեծ գումարով, ինչ այն տեղեկությունը ինչ որ մամուլում կար։ Եվ այստեղ հարցեր առաջանում, էլի, գումարը որ դու սխի, դատավոր ինչու դրանով պետք է զբաղվեր եւ այլն։ Եվ ի վերջո, պարոն Մինասյան, ես խոստացել եմ դեռևս 2018 թվականին իմ ընտրողների հետ լինել անկեղծ։ Եվ պետք է եւս մեկ անգամ ասեմ, որ ես ճիշտ էի, եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները վիճարկել են ապօրինի գույքի մասին օրենքը սահմանական դատարանում ամբողջությամբ։ Ընդերցում եմ Հայաստանի Հանրապետության սահմանական դատարանի աշխատակարգային որոշումը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5 դիմումի հիման վրա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործով։ Ես շրջանառեմ հիմա այն գործընկերների միջով այս որոշումը, որ դուք տեսնեք, որ ամբողջությամբ է վիճարկել սահմանադրական դատարանում այս որոշումը։ Չէ, բայց բոլորս պետք է ծանոթանանք, թեև սահմանական դատարանի կայքում կա։ Կներեք, պարոն Մինասյան, երկար խոսացի, ես չհրաշայեցի, բայց իմ կարծիքով դուրս չեմ եկել քննարկվող հարցի շրջանակներից, թեև անկեղծ որ ասեմ, շատ կուզենայի ընդհանրապես այս նիստին չմասնակցեի, որովհետև գիտեք։ Պատասխանեք իհարկե, եթե ճիշտ եք գտնում, կարակ ընդունեք իգիտություն, ասեք որ ճիշտ եմ ու ասենք առաջ։ Դեմագոգ հայտարարությունները։ Պարոն Մինասյան, կներեք, ես ոչ մեկին թույլ չեմ տա։ Կներեք, պարոն Մինասյան, ես ոչ ոքին թույլ չեմ տա, որ իմ հանձնաժողովում վիրավորեն, եւ որևիցե մեկը իրավունք չի կարողանա ունենալ օգտագործել վիրավորական արտահայտությունը իմ նկատմամբ։
Հենց հիմա անդրադարձեք բովանդակությանը եւ եթե միատ էլ որակում սկսեք տալ, կհանդիպենք այլ հատվածներում եւ արդեն ես կնախաձեռնեմ համապատասխան այլ հանձնաժողովի ստեղծում, որտեղ կնարկվի ձեր վարկագիծը։ Հուսամ դրան չենք հասնի, փորձենք մնանք հարգանքի մտոլորտում։ Որ Հայաստան խմբակցությունը գրող էր նախաձեռնել, որպեսզի սամնադրական դատարանին հայտ մի վիճակի մեջ տնի, որ չկարողանան հասնել, դա և դեմագոգ բառը նույնական են, որովհետև այն գործողությունները, որ մենք արել ենք մեր իրավունքները իրացնելու շրջանակներում համարել չարամիտ վարքագից, դա կներեք ուրիշ ինչ բառ կարակ օգտագործեք դրա դիմաց։ Երկրորդ, Պարոն Մինասյան, ձգտեք օգտագործել այնպիսի բառեր, եւս մեկ անգամ ասում եմ, ձգտեք օգտագործել այնպիսի բառեր, ձգտեք օգտագործել այնպիսի բառեր, որոնք չեն վիրավորում ձեզ։ Հարցի պատասխանի ժամանակ մի միջամտեք, ամիկներդ եք միջամտում։ Անդրադառնամ հերթով առաջին 3 ձեր կողմից դիտարկում հարցերը ըստ էության նույնական են եւ դուք ինքներդ հերկեցիք ձեր վերջին դիտարկումով, երբ որ ասեցիք արդյոք դուք ճանաչում եք, լեգիտիմ եք համարում եւ այլ, վերջում ասեցիք դուք դիմումներ եք ներկայացնում այս կազմին, այս դատարանին, որպեսզի չթողեք նրանք աշխատեն։ Հիմա կողնորոշվեք, եթե մենք դիմում ենք ներկայացրել բարձր դատարան, ուրեմն ձեր առաջին պնդումը, որ մենք չենք ճանաչել կամ տարբեր բառապաշար օգտագործեցիք, դա այդպես չէ։ Այն, որ մենք գնահատել ենք եւ շարունակում ենք մնալ, որ ապօրինի սահմանադրական փոփոխություն եք իրականացրել, այդ գնահատականի մեջ էլ ենք մնացել մենք։ Ավելին, այս ընթացքում մեր բազմաթիվ դիմումները սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանի կողմից կայացված որոշումների վերաբերյալ մեր կողմից տրված գնահատականները նույնպես հանրությանը հայտնի են։ Այո, հիմա ուզում եմ կրկնել, որ ձեր ձգտումը, ցանկությունը հանրային իշխանության, այդ թվում սահմանադրական դատարանը զավթելու, դատական իշխանությունը զավթելու ուղղությամբ անընդհատ շարունակվում է։ Հիմա դուք ձեր վարկագծով շարունակում եք հաստատել մեր այս պնդումը։ Բնականաբար զավթել եք։ Բայց մենք երբ որ դիմում ենք, որովհետև կա սահմանադրական դատարան, կա սահմանադրական մարմին, հիմա ինձ համար անհասկանալի է, երբ որ դուք կոնկրետ այս հարցով, պարոն Խաչատրյանը ասում է, չէ, մենք մտահոգ չենք, նորվա հարցադրումներն էլ ցույց տվեցի, թե որքան մտահոգ եք։ Ինչու՞ չեք ուզում, որպեսզի սահմանադրական դատարանը այս հարցը իրականության առարկա դարձնի։ Նորից եմ կրկնում, մենք չենք որոշողը, Սեդա Սաֆարյանը պաշտոնան կարվի թե չէ, որոշողը սահմանադրական դատարանն է, այն ացյանն է, որի անդամ է ներկայումս Տիկին Սաֆարյանը եւ որը համարվում է սահմանադրական արտարադատության իրականացման բարձրագույն մարմինը, մեր սահմանադրության համաձայն։ Հիմա ինչու չեք ուզում, որպեսզի այս մարմինը քննարկես հարցը, ընդհանրապես ձեր մոտ հարց չկա օրենքի հետ կապված։ Քիչ առաջ վկայակոչում էիք դուք, օգուտ ստացել է թե չէ, օրենքը որևէ ձևով, պարոն Վարդանյան, դուք որպես պրոֆեսիոնալ իրավաբան, օրենքը որևէ ձևով անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի անհամատեղելիության պահանջը խախտելը կապում է օգուտ ստանալու հետ թե ոչ։ Կապում է թե ոչ, չկա այդպիսի ձևակերպում, կարգավիճակով է պայմանավորված։ Դա նույնն է, որ ասեք մեկը ճիշտ է, գրանցված է, բայց սաղկյան բարեգործությամբ է զբաղվել։ Հիմա ի՞նչ անենք, ինքը խախտել է թե չխախտել։ Կամ անձը զբաղեցրել է ինչ-որ մի պաշտոն, պարոն Վարդանյանի վերած օրինակը դա է, զբաղեցրել է ինչ-որ մի պաշտոն, բայց հենց անցել է մեկ այլ պաշտոնի, որը չի թույլատրում այդ պաշտոնին լինելը, թեև դուրս չի եկել այդ պաշտոնից, բայց երբեք այդ պաշտոնի որոշումները կամ այդ պաշտոնից բխող գործողությունները չի արել։ Հիմա ինքը խախտել է թե չխախտել։ Իհարկե խախտել է, որովհետև կարգավիճակով է պայմանավորում ինքը։ Օրենսդիրը, սահմանադիրը պայմանավորել է կարգավիճակով։ Եթե կա օրենքում սխալ,
ձևակերպում շատ լավ թողամնադրական դատարանը քննի, գա այդ եզրակացության եւ ասի, գիտեք ինչ կա, այս գործի շրջանակներում անդրադառնալով համակարգային կապերով իրավակիրար պրակտիկայում տրված սխալ մեկնաբանությամբ հետեւյալ եզրահանգման են գալիս, բայց թողենք այդ որոշումը համնադրական դատարանին, ինքներս համնադրական դատարանի ֆունկցիա չվերցնենք մեր վրա։ Ինչն է խանգարում այստեղ այս գործողությունը գնալու, երբ է դիմել, զարմանալի բան եք ասում, գիտեք, եթե խախտումը խախտումից առաջ պետք է դիմեր Արսեն Բաբայանը, Սոս Հակոբյանը, որպեսզի ենթադրաբար, որ ապագայում խախտում է լինելու, չէ՞, բայց խախտումը տեղի ունեցել, մարդիկ դիմել են, ասել են, երբ է դադարեցվել, ռեգիստրնել, ասել է, դադարեցվել է ամսի 27-ին։ Կարդում եմ ես ռեգիստրին ուղված գրությունը եւ պատասխանը։ Ավելի ճիշտ հարցման պատասխանը, ի պատասխան ձեր 23 թվականի մարտի 2-ի թիվ ինչ գրության պատասխանել է արտադրության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալությամբ պետի տեղակալը։ Համաձայն իրավաբանական անձանց պետական գրանցման, իրավաբանական անձանց առանձնացված ստորաբաժանումների հիմնարկների եւ անաձ ձեռնարկատերերի պետական հաշվառման մասին օրենքի 30-րդ հոդվածի առաջին մասի, անաձ ձեռնարկատիրոջը պետական հաշվառումից հանելու համար որպես անաձ ձեռնարկատեր հաշվառված անձը կամ նրա լիազորված ներկայացուցիչը գործակալությունը ներկայացնում դիմում։ Լիազորված անձի կողմից դիմ ներկայացնելու դեպքում ներկայացում է նաև համապատասխան լիազորագիր։ Բայց այդքանը գիտենք, այդ փաստաթուղթը տեսել ենք, այդ գիտենք։ Դուք էս փաստաթուղթը։ Ես դա այդ չեմ ասում։ Թողեք ավարտեմ։ Հետևաբար, Սեդա Սաֆարյան Սերյոժայի անաձ ձեռնարկատիրոջը հաշվառումից հանելու մասին թիվ դիմումը ներկայացվել է եւ անհատ ձեռնարկատերը հաշվառումից հանվել է 27/01/23 թվականին։ Հիմա դուք ուզում եք ասել, որ դեկտեմբերի ձեր կողմից նշված 16-ից մինչև 27-ը մի ամիս է, եթե դուք այդ հաշվարկն եք դնում, որ դեկտեմբերի 15-ը շատ լավ։ Եվ վերջինը, պարոն Վարդանյան, ես ձեզ առաջարկեմ, եթե հիմա ձեր ձեռքի տակ կա, բացեք համանրադրական դատարանի մասն օրենքի 5-րդ հոդվածը, որի երկրորդ մասը իդեպ դուք եք փոփոխություն արել, այսինքն նկատում եմ քաղաքական այս մեծամասնությունը փոփոխություն արել, եւ որտեղ հստակեցրել է, թե որ պահն է համարվում լիազորությունների ստանձման պահը։ Եթե թապուր տեղի վրա է գնում անմիջապես երթումից հետո, եթե ապագա դատավորի դատավորի ապագա լիազորությունների դադարեցման ժամանակ պետք է ընտրվի հիմա, այսինքն 6 ամսվա ընթացքում, ապա այն դատավորի լիազորությունների դադարեցման օրն է համարվում այս նոր դատավորի լիազորությունների ստանձնումը։ Հենց հիմա կարող եք բացել նայել։ Եվ վերջին դիտարկումը նորից եմ կրկնում, բերեք շեղենք քննարկումը կոնկրետ այս թեմայից։ Եթե դուք այստեղ համարում եք, որ ամեն ինչ օրինական է, չկա որևէ հարց, Աստված ձեր հետ, համարեք։ Մենք առաջարկում ենք, որպեսզի այս հարցը իր կարևորությամբ, որպես իրավակիրար պրակտիկայում տրվող մեկնաբանություն, որպես չափազանց կարևոր հարց համանրադրական դատավորի եւ առհասարակ բարձր իշխանության պաշտոններ զբաղեցնող անձանց համար անհամատեղելիության չափանիշի հստակ սահմանում դիմենք դատարանին, թող դատարանը տա պարզաբանում, կայացնի որոշում, ինչն է խանգարում ձեզ այս դիմումին ընթացքում։ Եթե խանգարում է, Աստված ձեր հետ։ Կարո՞ղ եմ արձագանքել։ Արձագանքեմ ձեր թույլտվությամբ։ Նախ հիշեք, որ հետո պատասխանեք այս հարցին։ Ի վերջո ձեզ ձեր վերջին հարցադրման պարզ քաղաքացի։ Այո, ինչ, այ պարզ քաղաքացին, երբ որ ինձ հարցնում է, ես ասում եմ, հարգելի քաղաքացի, դատավորը, որ նշանակվում է, պարտավորը նշանակման պահից, ընտրվելու պահից մեկ ամսվա ընթացքում դադարեցնի, եթե անհատ ձեռնարկատերը, անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակը, եթե բաժնետերը իր բաժնետոմսը հանձնի կամ հավատարմագրային կառավարման կամ դուրս գա ընկերությունից, մասնակցությունը օտարի, եթե զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ առանց իրավաբանական անձ կամ անհատ ձեռնարկատեր գրանցելուց, դադարեցնում է այդ գործունեությունը, օրինակ համատեղ գործունեության պայմանագիր կամ գյուղատնտեսական ոլորտում այլ անձանց հետ պայմանագրի հիման վրա գործնեությամբ եկամուտ ստանալու գործնեությունը։ Տիկին Սեդա Սաֆարյանը նշանակվել է դատավոր,
Եվ մեկ ամսվա ընթացքում դուրս չի եկել։ Անա ձեռնարկություն։ Չէ, կալենդարն է։ Վերջ, ավարտեցիք, պարոն Մինասյան։ Լավ։ Հաշվարկների հիմա ժամանակի հաշվարկման կանոն գոյություն ունի, քաղաքացիական օրենսգրքով։ Մի ձև, պարոն Մինասյան, մի ձև Շրոդինգերի սահմանական դատարան է ձևավորվել ձեր ընկալմամբ, մեր ընկալմամբ, այսինքն եւ կա եւ չկա, եւ ճանաչում ենք եւ ապօրիններ, բայց դե սան չեմ արդարնում, ես պարզապես արձանագրում եմ, հարգելի գործընկեր, արձանագրում ենք, որ սահմանական դատարանի ներկա կազմի եւ նրա դատավորների իրավաչ նշանակման իրավաչապության հետ կապված վեճ չկա, որովհետեւ հակառակ դեպքում ինչի կարիք պետք է լիներ նրանց լիազորությունների դատարանի հարցով գալ ստեղ եւ քննարկում ծավալել։ Մեկ հաջորդը, ուզում եմ, պարոն Մինասյան, չէ, չէ, խնդրեմ, ենք իրական ասեք, դուք Հրայր Թովմասյանի հարցով վիճարկում էիք եւ սահմանադրական դատարանը չքննեց գործը, հիմա դուք որպես մեծամասնություն ճանաչում եք պարոն Թովմասյանի սահմանադրական դատարանի դատավոր լինելը, հանգամանքը ճանաչում եք սահմանադրական դատարանի դատել իմաստը որն էր, չդիմ մետ Ժորժան, բայց ինչ է, ասում ենք իրական կարգապահական խախտում ա արել դատավորը, բայց իհարկե ասում ենք ճանաչում ենք եւ դիմել ենք, բայց ճանաչում եք, այսինքն հիմա էլ եք ճանաչում, ինչ հակառակ դրանից, որ ձեր դիմումը չի քննվել, թե մենք ճանաչենք, չենք քննարկի։ Երկրորդը, ուզում ենք դիմել թե ոչ, պարոն Մինասյան, ճանաչենք, չենք դիմի, ասեմ ձեզ, օրինակ, չգիտեմ, ինչ որ բան կա, փրկության շարժում կա, բան ասում ենք կարոցում, չեմ ճանաչում, դրա համար չեմ էլ դիմի, այս է տրամաբանությունը։ Հիմա ուզում ենք դիմել թե չէ, ես կոչ եմ անում հանձնաժողովի բոլոր անդամներին, բոլոր անդամներին, խոսում եմ որպես մասնագետ, ոչ որպես հանձնաժողովի նախագահ, դրական եզրակացություն տալ այս նախագծին, եթե մենք իրոք ունենք դեպք, երբ որ անհամատեղելիություն կա, այլ ոչ թե անհամատեղելիությունը, պարզապես ժամկետով նախատեսված եւ ըստ էության հիմնական գործունեությունից բխող կազմակերպա իրավական ձևի դատարեցումով պայմանավորված չէ։ Եթե օրինակ գտնում եք, որ Սեդա Սաֆարյանը Սահմանական դատարանի դատավորի պաշտոնը զբաղեցնելով, զբաղվել է բիզնեսով, պարզ ասեմ, որ մարդիկ բիզնեսով, եթե ինքը ունեցել է այլ պետության քաղաքացիություն, եթե ինքը ունեցել է, չգիտեմ, ստացել է ապօրինի եկամուտ, եթե որևիցե եղանակով գտնում եք, որ իր պաշտոնը չարաշահել է եւ ունեցել է անհամատեղելի պաշտոն, այո, պետքա դիմենք, ես ուզում եմ, որ դիմենք, բայց ցավոք, պարոն Մինասյան, որևիցե եղանակով դուք չեք համոզել ոչ ինձ, ոչ էլ ընդհանրում եմ հանձնաժողովի մեծամասնությունը այն հարցում, որ Սեդա Սաֆարյանը, որը ընդամենը մեկ ամիս առաջ, մի քանի ամիս առաջ նշանակվել Սահմանական դատարանի դատավոր, այնպիսի անհամատեղելիության հետ է բախվել, որում այդ համատեղելիությունը հայտնաբերել է ոչ թե ինքը Սեդա Սաֆարյանը, այլ որևիցե այլ սուբյեկտ, որը կներկայացներ մեզ եւ ազգային ժողովը կքննարկեր այդ անհամատեղելիության չափանիշները, վերքաներ, խախտումները, եւ եթե պետք կներ նաեւ խայտառակ կաներ, եթե նման բանա տեղի ունեցա, բայց ինչ արեց Սեդա Սաֆարյանը, Սեդա Սաֆարյանը ընդամենը կասեցնելով փաստաբանական գործունեության արտոնագիրը ժամկետի խախտումը, ես արձանագրում եմ, որ ժամկետի խախտումը տեղի ունեցել, որ ինքը նախատեսված է մի ամիս, մեկ ամսից ավել է եղել, մոտ 10 օր, բայց սեփական գործողություններով գնացել է, դիմել է պետական ռեգիստրին եւ ստացել է համապատասխան հատասխան։ Հիմա, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, պաշտոնի ստանձման պահի հետ կապված էլ, պարոն Մինասյան, մենք շատ ենք քննարկել այս հարցը եւ դրա համար երթումը Տիկին Սաֆարյանի եւ պարոն Հովակիմ Հովակիմյանի, որոնք նույն օրն են երթվել, տեղափոխել ենք ամսի 10-ից հետո, որպեսզի սահմանական դատարանում չստեղծվեր իրավիճակ, եւ որ երթման ներքո գտնում են ավելի շատ դատավորներ, քան սահմանական դատարանի կազմը։ Եվ եթե վերհիշեք նաև Տիկին Յուլումյանի նշանակման, այսինքն նախագահի հրամանագրի եւ ազգային ժողովում տված երթման միջև
ձևավորված ժամանակը հատված, ապա կտեսնեք, որ երթման տալու պահ այդուհանդերձ այն պահն է, որից անձը պետք է պաշտոնը ստանցնի։ Բայց նաև եթե նման հարց ունենք, կարող ենք դիմել այդ լիազորությունների վեճի հետ կապված խնդիր կա, կամ հոդվածի մեկնաբանման հետ կապված խնդիր կա, ես էլ կմիանամ ձեր դիմին, դիմենք սահմանական դատարան, հասկանանք, այս պարագայում ինչ ենք անում, բայց ոչ թե տվյալ պարագայում։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, ես այլ հարցեր չունեմ, ես